տեքստը։ Ես նշանակում եմ, չի կարծես։ Ուղիղ տեղը կազմեք, ես բասարերի ֆոնի վրա կազմեք։ Ես դինես տարեք որ կարողանա Յա Անա Երեւ մանայ փուլանալու է կախ Դեն դու մի քիչ եղող գած մի պատա ես անեք օ հա լավ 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 Մի փոզաներ բռնեք Ա մոտ այ ժուրնալի համ Ու մեր վրա դե կայ մի Կամի գորգավ, քինի։ Ես նկարի։ Պասը կաղնի։ Հիմա ես մեկ։ Յա։ Դայր ասենք։ Հա։ Ասենք։ Երևի։ Հա, բոլորինս նայեն։ Պասեք մի արդեն։ Ժուրնալ ձևերի։ Պասեք մի ասես, թե մտնեն սարերը։ Melani. Անա Ինչ եք նկարում Անի Նկարեք սարերը նկարի Անա Անի նկարակ մեր մոտ են նկարեք Չէ Չէ Անա Եվա Անա Եկեք շատով եք սարերը նկարտամ զսել Անա Մենք եկել ենք նկարենք Եվային Եվա ֆոտոսեսիա դա էս է Չո գնաց Անա նկարի Եկեք բա Go shoot them. I'm not even going to go.